Ուրախ եմ ձեզ տեսնելու, բոլորիդ։ Ես ինքս եմ փնտրել այս հանդիպումը, եւ հանդիպումը շատ ավելի կոնկրետ է, կապված է օրենքի հետ, որ այսօր իմ սեղանի վրա դրած։ Ես իհարկե հանդիպել եմ մի շարք գործիչների գիտության եւ կրթության ոլորտի, համալսարանական ռեկտորներին, որոնք եւ պետական եւ ոչ պետական, եւ առանձին դասախոսների, հանդիպել եմ նախարարին, եւ իհարկե վերջնական որոշում ընդունելուց առաջ կուզեի լսել ձեր կարծիքը։ Մեծ առավել, պարոն նախագահ, նա ձեզ օգնում է ակադեմիա նախագահությունում։ Սկզբից ես մի քանի ընդհանուր դիտողություններ ասեմ, հետո շարունակ։ Նախ քրթության գիտության նորարարության համաչափ չէ ներկայացված նախագծում։ Դրույթները հիմնականում վերաբերում են բարձրագույն կրթությանը, միջդեր գիտական և գիտատեխնիկական գործունեությանը վերաբերվող դրույթները սակավաթիվ են, ոչ կոնկրետ և նպանցիվ։Մարդկային ռեսուրսը, գիտությունը եւ տեխնոլոգիաները ես երկրի համար բացարձակ անհրաժեշտություն է։ Բայց դրա համար երկրի նման դու չես կարող երկիր ունենալ, որտեղ տեսլական չունես։ Այսօր 21-րդ դարում պետք է հստակ իմանանք ոչ միայն գիտությունը, այլ ընդհանրապես այս երկիրը, որ մի մեծ ժողովրդի փոքր հանրապետություն է, ինչպիսի ապագա է ունենալու այս 20-30 տարի հետո։ Ինչ պետք է զարգացնենք, որ 20-30 տարի հետո ունենանք այն արժանապատիվ տեղը եւ ուժեղ պետություն լինենք։ Գիտությունը եւ տեխնոլոգիան մեր ապագան են։ Հիմնավորումը պետք է գա, եթե գիտության եւ կրթության մասին քո տեսլականից ուր ես ուզում տանես, ինչպեսի կրթություն ես ուզում զարգացնես, ինչպես ես կրթելու երեխաներին փոքր տարիքից սկսած, որպեսզի քո նպատակին հասնես։ Ես ա լուրջ բան եմ, դեպ առանց հիմնավորման, որ նայեք, ասենք տեսլական հիմնավորում, ծրագիր, անուն ինչ ուզում եք դրեք։ Եվ դա արտացոլվում է հետո օրենքի մեջ։ Դա պետք է արտացոլվի օրենքի մեջ։ Կա երկրորդ բառը, ոչ միայն ժառանգություն։ Շատ էական է այդ բառը։ Ընդ որում ժառանգություն չի հնանում։ Եվ մեր խնդիրներից ամենակարևորներից մեկը հենց նա է՝ հաշվի առնելով ժառանգությունը, հաշվի առնելով համաշխարհային փորձը, ունենալով հստակ տեսլական պետության համար, ունենալ տեսլական գիտության և կրթության զարգացման համար, և դրանից հետո հիմնավորել, թե ինչպիսի փոփոխություն է պետք է ունենանք։ Մենք շատ անելիք ունենք, որ կարողանանք երկիրը ոտքի կանգնացնենք, և դա ճանապարհը գիտությունն է և կրթությունը։